Ասոս է։ Սուրեն, բա ուր ես, ասացիր, որ գալիս է։ Կներես, մոռացա զանգեմ։ Մի հատ շտապ գործ եղավ, մի հատ տեղը մտնում ու նոր կամքով հետևիցա։ Կներես, իսկականից մոռացա զանգեմ։ Հա, ոչինչ։ Կներես, ոնց մոռացա է զանգեմ։ Լավ դե։ Դաթո Իսկ ինչ ես ուշ կնել։ Կունես չեր տան։ Թերեք սրճարոնում ունես մի բան այղը, որ այդ ազդեցություն ինչ ես կարողացին կնել։ Բայց ինչ պետք այղաց լինի։ Ես իմ։ Ես կեզ եմ հարցնում դու ինձ։ Ոչ մի բան էլ չի եղել։ Այդ դեպքում ինչ ես խառնունեցիր իրար։ Բայց ով ասաց, որ խառնվել եմ իրար։ Լավ, էրեք լավ անցավ, կարոտը տարալ են կերուհուց հետ։ Հա, շատ, ուղակի տրամադրություն չունեի, շուտ է կատուն ու կնեց։ Զարմանալի է, գիտես, էդ ինչ աղել, որ հարազատքու իրաս, անգամ զարայի հետ չի ուզեցել երկար ժամանակ անցկացնի, շատ զարմանալի է, Հա չի բախեցած նայել, ոչ էլ զարմացած։ Դու գիտես, որ ես ամեն ինչ կիմանամ։ Ասոս է։ Սևակ, ես հենց նոր դաթոյն տեսա։ Որտեղ։ Մոնիկայն ստան տարածքում ես դուրսն էի, Սուրենին էի սպասում ու պտտվեցի տեսա դաթոնա, կանգնած ինձ էր նայում։ Հետո։ Հետո ինքը տեսա, որ ես իրան նկատեցի ու հետո չտեսա ուր գնաց։ Ճիշտ է, ես իրա հետևից վազեցի, բայց չգտա էլ իրան։ Դա կապ չունի, կարևորը դու տեսել ես, մենք կգտնենք։ Սկզբում ճիշտ է վախեցա, բայց հետո ինչ-որ մի բան ստիպեց, որ գնամ իրա հետևից։ Չէ, ոչ մի տեղ չես գնում, զգուշեր։ Սևակ, չգիտեմ, պապային ասեմ սրա մասին, թե չէ, որովհետև այդքան էլ լավ չի զգում, ճիշտ կլինի, որ ասեմ, թե ավելի լավա չասեմ։ Սոս է, մտի տուն, տնից դուրս չգաս, զգուշերի, մինչև ես հասնեմ, տեսնեմ ինչ եմ անում։ Լավ։ Դավոնա հայտնվել։ Ոնց, որտեղ հայտնվել։ Դե տեսնող այղը։ Որտեղ եք տեսել։ Մոտակայքում են տեսել։ Լավոն չեք բռնել։ Չեն հասցել։ Եթե մոտակայքումը
Հայտնվել նշանակում ավելի կմոտենա, ասա թող ուշադիր լինեն։ Ես էլ եմ այդ ասել։ Լավ, պարզա։ Բայց աշխատի մի բան անես, ռեզուլտատ ունենաս, նոտգաս խոսաս։ Թե չէ տենց գալասը լերևացել է հայտնվել, այդ ամենահեշտ ճանապարհներից մեկն է։ Ես կարծում եի արդեն իրան պիտի բռնած ինֆորմացիա իմացած լինեի կունոր, որ գա իր ինձ ասի իր աչքը լույս բանում։ Հասկացար, լավ աշխատեք, ռեզուլտատով, արդյունքով։ Ինչի չես պատասխանում, Սուրեն։ Կներես մեքենայի մեջ էի թողել բանը եղել։ Հա, եղել է։ Ինչ է եղել։ Տուն էի ուզում մտնեի ու տան մոտ Դաթոյին տեսա։ Դաթոյին։ Հա։ Ոնց չհասկացա, ինչ է եղել։ Չգիտեմ, այդ պահին ինձ լրիվ կորցրել էի։ Ոքես չի վնասել։ Չէ, ինքը ինձ նույնիսկ չի մոտեցել։ Ես իր հետևից վազեցի, ձայն տվեցի, բայց ինքը չկանգնեց, հիմա շատ անհանգիստ եմ, չգիտեմ, կարող է էլի հայտնվի, Էդիկին ասեմ, չասեմ, իրան վատազգում, որ ասեմ ու էլի վատզգա։ Չէ, ոչ մի բան մի ասա, միջև ես գամ հասնեմ, բայց տանից դուրս չգաս։ Լավ։ Սոսե։ Բայց ինձի ինչի՞ չէիր ասում, որ տեսել ես։ Ձեռես առնում դու ինձ։ Չէ, ուղղակի։ Ինչ ուղղակի։ Ինչ ուղակի, դու տեսնում ես ես ինձ պատ եմ տալիս, դու ասում ես ուղակի, բաս էի դես գնայ բրնայի հետ լակոտին։ Բայց ինքը փախավ։ Այդ ու ինչ անենք, որ փախավ, դու ինձ ասեիր, ես կբրնեի իրան, կապ չի ունի փախավ, թե չփախավ։ Ես ուղակի ուզում եմ։ Սոսե, վերջացրու, այդ չխոսա չշարունակես, գլխի սաղդ որոշում կայացնող եք դարձել։ Չեղավ է տղեն, արա ես գիտեմ վերջում փորձանք բերելու է կախիս։ Այ դավով։ Բայլուս, ուր ես։ Գիտեմ աղբերս, ներող, սխալ եմ արե գիտեմ։ Ար ինչ ներող, ինչ սխալ եմ արե, դու չես իմ անում, որ քո սխալ կայլիս, մի հատ սխալ կայլիս, կարող մի վարկյանում ինձ բռնեն դավով։ Ապր միա տեղ եմ հասրեմ աման հիվանդեր ու արակ եկել եմ։ Մենք չենք պայմանավորվել իրար հետ, որ դու քո տան տարածքում պետք չէր եպաս։ Գիտեմ, բայց այդ պահին տենց էր պետք, աղբերս, ինձ էլ հասկացի։ Հասկացա տենց էր պետք, չեմ ասում ինչի դեղը տարալ մամայի, բայց դու չտանեիր, մեկին գտնեիր, մի բան որոշեիր, մի հատ տարբերակ մտածեիր, թող տանեին, դու որ գնացել ես, մտածում ես հետևանքների մասին, դավո։ Տենց է մտե դուրս եկել, ոչ մեկ չի տեսա արխային։ Մանկապարտ ես էլի։ Կամ դու ինչ գիտես ընդհանրապես, որ քեզ տենային, գալոյին ասեին, տեսել ենք, ապրի ջան, զգուշ կլնես, հեսա անգնում ենք պոչ հետևիցդ, հա, չէ, չկա տենց բան, բայց հեսա ոչինչ, մի քանի ժամանակ, որ անցնի, մի ժամ, երկու ժամ բան, կմարսեն կարասներդ։ Հանգիստ տեղի աղբերս արխային, բան եմ բերել ուտելու։ Չէ, սովաշ չեմ, լավ կուշ կերել եմ, ապրես, հիմա մի քիչ ենքում գնա, թող մտածեմ, մտածում եմ, ստեղ չէիր, ուշքում միտքս դու էիր, հիմա թող կենտրոնանամ, տենամ ինչ եմ անելու։ Հա, մեկ էլ աղոթի, որ հեսա կարող է պոչիտ նստացել են, հետևներիցս գան, վանոն կամ ոստիկանությունից ինչ-որ մեկը, հե։ Սոսը, դե հիմա ասա տեսնեմ, ոնց է եղել, ինչ ես տեսել։ Այն կողմում կանգնած էր։ Ես դուրսն էի, սպասում էի Սուրենին, իրան տեսա, ձեն տվեցի չկանգնեց, իր հետևից գնացի, սկսեց վազել, վազեցի իր հետևից, բայց հետո այնպես ստացեց, որ կորցրեցի իրան, չտեսա ուր գնաց, ոնց գնաց, ուր թեքվեց։ Արձա։ Պապան իմացա, որ տեսել եմ Դաթոյին, ժղայնացավ ինձ վրա, ասեց ինչի չես ասել, բայց երևի ճիշտ է ինքը ասում, որովհետև ես սխալ եմ արել, ես պետքա իրան ասեի, ինչի եմ ես միշտ անում բաներ, որ սխալ են լինում։ Լավ, լավ, հանգստացի, ամեն դեպքում դու ինչ արել ես շատ լավ ես արել, ինքն է շատ օգուտ ես տվել, իսկ եթե հայրդ իրան չի բռնել, ես հաստատ կբռնեմ։ Հալո։
Սևակ, դու ճիշտ էիր, շատ վատա, բայց ճիշտ էիր։ Ինչ ա եղել։ Հետվական օգուտ չտվեց։ Բայց ո՞վը։ Հիմա որտեղից գնաց խոսենք։ Հա, հենց հիմա գալիս եմ, Մարմի ջան, եկա։ Սոսեք, հնիչն էր, ես որոս պիտի գնամ, կարևոր գործ կա։ Ինչ որ նորություն կա։ Չգիտեմ, դեռ ոչ մի բան չգիտեմ։ Դա աստված որ լավ լինի։ Դա աստված, դե ես գնացի, եթե ինչ որ բան հիշես։ Լավ, մի անգամից կզանգեմ։ Դրսում էի, ասեցի մեկից սպասնեմ։ Հա, որտեղ էի չտեսա։ Բաքում։ Բայց այգի մտա, ես այգում են չէիր։ Թեյ կամ սուրճ կուզես։ Չէ, չեմ ուզում, ես հիմա տնից դուրս եմ գալու, ավելի լավ է, որ դու էլ տանը չմնաս գնաս տուն։ Ուշ ես գալու։ Հա, ուշ եմ գալու, կարողապատա այսօր չգամ էլ։ Ես կմնամ, խնդիր չի։ Չէ, դու չես մնա, բալից, այդ հարցը չի քննարկվում։ Ես քեզ տուն կտանեմ, կամ ուր ուզում ես ընդդեղել կտանեմ։ Չէ, ուր պետք ա ուզեմ, տուն կգնամ։ Դե ուրեմն պատրաստվի։ Դու հանգիստ քո գործերով եղի, ես կգնամ։ Դե դու գիտես, ոնց ուզում ես նայ տես։ Ավելի լավ չէր հիմա տնից չբացակայինք, մեկ էլ տեսար Տաթոն էլի, այդ… Տաթոյի խնդիրը թող որ ես լուծեմ, լավ։ Դու գործ ունես։ Լավ, ես հեսա կզանգեմ Սուրենին, կգա իմ հետևից։ Դե զանգի, եթե չգա, ես կտանեմ։ Էլ եմ ասում, որ ես քեզ տուն կտանեմ։ Ես ամեն ինչ հասկանում եմ, դու ոչ մի տեղ էլ չես գնում, ինձ ուղղակի ուզում ես տնից դուրս հանես, որ քեզ չխանգարեմ։ Ինչ խոսամ, խոսամ մեկը իմանալու ես, այնա ավելի լավ է ինձ անից իմանաս։ Դա, բանը, դե ասա լավ, ասա տեսնեմ ով է այդ վկա, ինչա։ Չգիտեմ, ինչ-որ մարդա, որ այդ կողմերն աշխատում, ինչ-որ մեքենաներ է սարքում, ինչ անում, ագին տարիքով մեծ մարդա։ Ճանաչել եմ Մոնիկային, ու ասել սովորաբար այս կողմերում մարդ չի լինում, ինքն է գալիս ինչ-որ թափոնը հավաքում, ինչ անում։ Տեսել է, որ Մոնիկան վազում է, տենց ուշադրություն է դարձել ու հիշել է։ Աստորեն ես ամեն ինչը Սևակ մեզ ոչ մի լավ բան չտվեց։ Ընդհակառակը ևս մեկը փաստեց, որ Մոնիկան փախել է, այդքան բան։ Ասենք փախել է, որ փախել է, ուրեմն մարդ ա սպանել։ Չգիտեմ հիմա ինքը ինչ ա մտածում, ոնց ա մտածում, բայց այդ Վարդանյանը, որ հենց տենց ա մտածում, այ հենց ջղայնացնում ու հունացնում ես։ Բարդն ասում ա, որ դու դուրս ես եկել, կողքերդ ես նայել, ու լացելով վազել ես, ինքդ էլ չիմանալով թե ուր։ Ես ձեզ ամեն ինչ ասել եմ։ Բայց դու չես ասել, որ քեզ մարդ ա տեսել, թե մտածում էիր, որ մենք այդ մարդու կգտնենք, հարցեր կտանք ու ի վնաս քեզ կլինի։ Ինչի վնաս ինձ, ախր ես ինչ եմ արել։ Կարող այդ մարդին ինձ տեսել, բայց ես իրան չեմ տեսել։ Դա ոչ մի բան չի նշանակում, ես չեմ հիշում այդ տեղից ոնց եմ վազելով դուրս եկել։ Ուրիշքան հնարավոր է հետքերդ շուտ կորցնես, չէ՞։ Էն էլ ինչ իմանաս, որ այդ մարդը ոչ միայն քեզ տեսել է, այլ նաև հիշում է քեզ։
Ես մարդ չեմ սպանել։ Ինքը իմ հետևից ընկավ ու սայթակեց ոտքը ընկավ գետնին, բայց ես չեմ սպանել, ես մարդասպան չեմ։ Հենց ապացուցեմ, որ դու ամեղ ես, էլ չեմ ասել ու բան, բայց առայժմ չեմ համոզվում։ Հերիքա, դուք ձեր հարցերով փորձեք ինձ ծուղական ետել։ Ես նորից եմ կրկնում, ոչ ոքի չեմ սպանել։ Ես չեմ ասում, դիտավորյալ ես սպանել։ Միգուցե պատահաբար ինքնապաշտպանվել ես։ Եթե բոլոր հանցագործներին հավատայինք, մեր բանտերը հիմա դատարկ կլիներ ու փոխարենը փողոցում մարդասպանություններ կլիներ։ Դու ավելավա ճիշտ ասաս, ինձ էլ քեզ էլ ազատ ես տանջանքներից։ Խնդրում եմ, գնացեք այստեղից, ինձ հանգիստ թողեք։ Կգնամ, ոչ եմ մնալու, բայց ասաս տերիս մասին լավ մտածի, դու ավելավա ինձ ճիշտ ասես ու հենց հիմիկվանից, ու առանց իրար տանջելու բաժանվենք իրարից։ Դե հիմա այդ մարդը ասել է, որ Մոնիկան փախչել է, չգիտեմ մետպես է գնաց է ներկայացել, ու հատկապես են դեպքում, որ տեսել է, որ Մոնիկան վազմա, ուրեմն մտածել է, որ հաստատ փախչում է։ Մանակ վախից չեմ փախնում, անպայման մարդ պետք է սպանես, որ փախնես, ես չեմ հասկանում, էդ ի՞նչ լոգիկա է, էդ ի՞նչ մտածողություն է։ Չգիտեմ հիմա այդ մարդն է հետպես ասում, թե Վարդանյանն է այդպես ենթադրում, բայց ես ամեն ինչը էլ եմ ասում, ինձ ահա որ ջղայնացնում է ու հումից անում է, ու շեշտը դրվում է էլի հենց նույն բանի վրա, ու ըստ Վարդանյանի ասում է, որ Մոնիկան սպանելուց հետո մենակ կարար փախչեր, հակառակ դեպքում կգնար ոստիկանություն։ Դե նորմալ է, ոնց ուզում է փաստերը օգտագործում է իր ձեռը, չի։ Ես մտածում եմ, որ ամեն ինչ նորմալ կլինի, փաստորեն շատ բարդ է իրավիճակը։ Այ աղբեր, այդ վկայի հայտնվել ավելի շատ վնաս բերես, քան օգուտ Մոնիկային, ես էլ մտածում եմ մի լավ լուրով եք ասկանաս։ Ես միատել էլ եք խոսամ Վարդանյանի հետ։ Չէ, պետ չի, մի սեր աստո պետ չի, ավելի շատ չասնենք ամեն ինչ։ Այդ մարդու չի լսում, ոչ մեկի չի լսում, ես էլ չգիտեմ այդ կծիկի ծերը որտեղից գտնեմ, որտեղից սկսեմ, որտեղ վերջացնեմ։ Այդ դատույից ոչ մի լուր չկա։ Աստծիս մտից այդ այդ անհայատն են տեսել, ինչ-որ մեկ էլ տեսար, դրան բռնեցինք, այդ էլ ուրիշ բան ասեց, չգիտեմ, բայց դե վերջին լույսը դատուն է, դատույից բացի ես չգիտեմ էլ ինչ անեմ, ոնց անեմ։ Ոնց կարող ուրիշ բան ասի, հո իր ասելով չի։ Ուղղակի ես ուզում եմ իրան անձամբ իրան վզից բռնեմ ու իրան խոսացնեմ։ Սևակ, հասկանում ես, իմ խոսացնելուց հետո ինքը չի կարա ուրիշ բան խոսի։ Ուղղակի պետք է շատ արագ գտնենք, որտեղ բանից պարզվում է, որ Վարդանյանն էլ է դատույին փնտրում, ու պետք է մենք ավելի շուտ գտնենք, քան Վարդանյանը, որ չկարենա ուրիշ բան խոսա։ Այդքան բան։ Գնանք։ Ախր պարոն Քոշկյան, ի՞նչ եք դուք ինձ ասում դրա մասին։ Ես պիտի շուտ իմանայի։ Ադե ես գիտեմ, Արայարսենե, արդեն երկրորդ ինֆարկտ եմ ստանում արա, թողնում եմ, որ մարդ մի բան մտածի, մի բան հասկանա, ոչ մի բան չեմ թողում, որ մտածեմ։ Չգիտեմ, ես խոսալու ուժ չունեմ, Արսեն, հասկացա ինչ ինչ է։ Հա, հասկացա։ Օր առաջ երեխես պետք անդերից դուրս գա, այդ քնիչը ոչ մի բան չի ուզում հասկանար, ես հետ էլ այդ բլակոտին որպես եմ գտնելու։ Ինձ էլ է թվում, որ մենք այդ տղային պետք է շուտ գտնենք, որովհետև իր գրելու ձևից ես էլ հասկացա, որ ինքը գիտի, որ Մոնիկան անմեղ է, ուրիշ տարբերակ չկա, պետք է շուտ գտնենք։ Դե հրետենա մենք հետենա, ոնց եմ գտնում այդ լակոտից։ Լավ, հիմա պիտի ես անպայման հանդիպեմ ու խոսեմ Մոնիկայի հետ։ Ոնց ես անում, ոնց ես խոսելու է։ Դուք հանգիստ եք, ես մի բան կանեմ։ Բարե, ոնց հանգիստ լինեմ, ասեն կես մարդ եմ դարել, մեռած եմ ու թաղած չեմ, ես զարմանում եմ, ոնց եմ ես կան ես դիմանում արա, խորիկս է տենց, մոցոս է տենց, կես երեխես էլ ընտեղ, կարից եմ արա, ես չեմ ջոգում, կարից, արա ժողովրդական խոսքը ճիշտ է էլի, մարդը կարից ուժեղ է, լավ էլ դիմանում ամեն ինչ։ Հանգստացեք, ամեն ինչ լավ կլինի։ Արսեն ջան, կարաս ասես, ոնց հանգստանամ։ Դուք հիմա պարտավոր եք ապրել, ախր դուք պիտի ապրեք, որ գոնե Մոնիկային օգնեք, գոնե Մոնիկայի համար ապրեք։ Չգիտեմ, շատ են խոսում, արդեն ոչ մի բան չենք անում,
Երեխես ընդեղ, ես ստեղ ոչ մի բանով չեմ կարում օգնեմ, այդ վիճակով ընդեղա, ես ինչ անեմ, չգիտեմ, արդեն խելագարվեմ, արա բա ես հերևոր նստած ոչ մի բան չեմ կարում անեմ, արա։ Հանգստացեք, ես հիմա գնում եմ այդ հարցերը, ու ամեն ինչ շատ լավ կլինի, դուք մենակ ձեզ լավ նայեք։ Դե գնա, տես, չգիտեմ ինչ ես անում։ Ես գնացի։ Մի բան արա, պապ, ես գիտեմ, որ ես գնամ հետ չեմ գալու, ախր Սևակ ինձ ամեն ինչ ստիպեց, որ ես պատմեմ, պապ, աղաչում եմ քեզ, մի բան արա։ Նստի ավտոն գնաց։ Ուր են գնում։ Ախպեր հարցեր միտու նստի ավտոն։ Բայց հիմա ինչ մտածեցիր, ուր են գնում։ Նստի ավտոն կիմանաս ուր են գնում։ Չէ, հանգստացիր, Մոնիկա, դու հիմա պետի չուզվես, քեզ պիտի հավաքես, հիմա ոչ մի բանի մասին չես խոսում, ոչ մի բան չես ասում, ես քեզ խոսք եմ տալիս, դու շատ շուտով էստեղից դուրս ես գալու։ Ես էլ ուզ չունեմ, շատ եմ վախենում։ Մոնիկա, դու պիտի հանգստանաս, նորից եմ կրկնում, քո վիճակում մեզ հիմա առաջնահերթ պետքա քո հանգստությունը։ Մեկ ինձ թվում ա, թե ես եմ սպանել այդ կնոջը, ու պարզապես չեմ հիշում երբ, արդեն խելագարվում եմ։ Ես հասկանում եմ, դու հոգեբանորեն շատ ծանր վիճակում ես ու շատ ծանր պահ ես ապրում, բայց խնդրում եմ, կենտրոնացիր ու քո մեջ պայքարելու ուժ գտիր, այդ միակ բանն ա, որ հիմա կարող ա քեզ օգնել։ Ես երեք ամբողջ օրվա ընթացքում աղոթել եմ, ու այսօր այնքան հանգիստ է, ինձ թվում էր Աստված լսել ա իմ ձայնը, որ ես վերջապես դուրս կգամ այս դժոխքից, բայց եկավ այս քննիչը ու ամեն ինչ սկսվեց նորից։ Ինչ ասել այդ քննիչքը։ Դե ասում ա, որ այդ օրը այդ տան տարածքում ապրող մի մարդ տեսել ա, թե ես ոնց եմ լացելով, վազելով դուրս եկել այդ տարածքից, դե հիմա ինքը ինձ համոզում ա, որ ես Մարիամին սպանելուց հետո եմ այդպիսի խուճապի մատնվել, դե ասում ա, որ դա բնական ա, որ ես ինձ այդպես էլ պետք ա պահեի, ես արդեն իրոք ուզում եմ հավատալ, որ ես եմ սպանել։ Չէ, չէ, Մոնիկա, այստեղ դու պետք ա քեզ գտնես ու չկորցնես, ես են տեղն ա, որ քո նմաններին հոշոտում են, շատ հեշտ ու հանգիստ, դրա համար հենց առաջինը դու չպետք ա թույլ տաս այդ ամեն ինչը, իրեն կարող մարդուն հասցնել այնպես հոգեվիճակի, որ մարդը կարա հավատա, որ իրոք ինքն ա այդ բանն արել, դրա համար էլ այստեղից դուրս են գալիս լրիվ կոտրված, ու եթե անգամ հանցագործել չեն, արդեն հանցագործ, մի խոսքով դու պիտի քո մեջ ուժ գտնես ու պայքարես, քո վիճակում մեզ իրոք պետք ա քո հանգստությունը։ Ես էլ չգիտեմ էլ ոնց ապացուցեմ, որ… Ես պապայի հետ խոսել եմ ու ամեն ինչ մասին լավ գիտեմ, դրա համար քեզ հիմա անիմաստ հարցերով չեմ ձանաբեռնում, ուղղակի մի բան, սրանից հետո քեզ ով ինչ հարց կտա, դու ուղղակի ոչ մի բան մի խոսիր, ամեն ինչ թող ինձ վրա։ Այդ քննիչը ինձ են աստիճանի կհասցնի, որ… Չեմ էլ զարմանում, դա իր աշխատանքն է, մի քանի օրից կտեսնես նույն քննիչը ոնց ա վերաբերմունքը փոխելու քո հանդեպ։ Չեմ էլ հավատում։ Ահա Սուրեն։ Ես արդեն գալիս եմ, վերջացրեցի։ Ես իմ տանն եմ, եթե ուզում ես արի այստեղ։ Ինչի՞ եմ ալս այդտեղ։ Չգիտեմ։ Ինչ ա եղել, սոսե։
Տաթոյի հետ է կապված։ Անմիջական չէ, բայց հա։ Այսինքն ի՞նչ է եղել։ Դե Էդիկը ինձ ասաց, որ գամ տուն, իբրև ինքը տեղ է գնում, որ ես մենակ չմնամ, բայց ես համոզված եմ, որ ինքը ինչ-որ մի բան ա մտածել։ Ի՞նչ։ Չգիտեմ ի՞նչ, բայց հաստատ ինչ-որ մի բան որոշել ա։ Քեզ հենց ասաց գնա, հա։ Դե հենց տենց չասեց, բայց ինձ նենպես արեց, որ ես տնից դուրս գամ, որ եթե դա Թոմ գա, ինքը մենակ լինի, ես տանը չլինեմ։ Համոզված ես։ Հա, չգիտեմ, երևի այնպես է ուզում անի, որ Դաթոն հանկարծ ինձ չվնասի։ Կարա լինի նման բան, բայց դու իրանից մի նեղացի, հաստատ ինքը ի օգուտ քեզ ասել, եթե ասել է գնա քոտում։ Հասկանում եմ, բայց շատ անհանգիստ եմ, համ էլ այսօր իրան լավ չէր զգում։ Լավ, ես տեսնեմ ինչ եմ անում, կգամ, դու տանից դուրս չգաս, հեղա։ Լավ։ Լավ։ Ինչ ա եղել։ Խնդրում եմ, ինչ բժիշկ այդտեղ, ասեք թող գա, ինձ վատ եմ զգում, ցավեր ունեմ։ Խնդրում եմ, ասեք թող շուտ գա։ Լավ, հիմա կկանչեմ։ Ներողություն, խնդրում եմ, երեխա այս մի տարի ինձնից։ Ես ամեն ինչ կարտարեմ, ամեն ինչի կդիմանամ, մենակ խնդրում եմ, երեխաս ինձ հետ լինի։ Ինչի դավոք։ Ինչի, հիմա ինչ ես մտածել։ Որ աղբեր հարց է մի տո, ասվա միջի ուրեմ է իչի, իչի։ Որ այս սով իրարա։ Ես ասաց ուզում էի ձեզ հետ հանդիպեի, շատ կարևոր հարցով։ Ինչ հարցով։ Գնաճս Մոնիկայի, ես ուզում եմ նախ դուք խոսակ, ասեք ինչ ա կատարվում, հետո ես կխոսամ։ Ինչ ա պետք իմանաք, ասեք, ես կպատասխանեմ։ Ես խաղերը մինչև երբ պիտի ստեղի, ես ամեն ինչը երբ պիտի վերջանա։ Բայց ինչ կա չհասկանալու, դուք չգիտեք պատճառը։ Ախր, դուք ինձ լավ գիտեք, որ այդ աղջիկը անը մարդ չի սպանել։ Մինչև երեք ես էլ եք կասկածում, բայց վկայի հետ խոսալուց հետո իմ կասկածները ցրվեցին։ Ինչ վկա։ Այն վկա, որ տեսել ա ձեր կնոջը փախչելուց։ Նո, ասեք տեսել ա փախչելուց, դրա հիմա վրա մարդ ա սպանել, այդպիսի կասկածներ կա, հա։ Բնականաբար, դուք այդպես չեք մտածի։ Իհարկե ոչ, պարոն Քննիչ, ես այդպես չեմ մտածի։ Ամեն փախլողին, որ տանենք դարձնենք հանցագործուն, պիտի հասնի։ Դուք ավելի լավ խորացեք այս գործի մեջ ու իրական հանցագործին գտեք։ Այդ դա ա ձեր գործը, դա ա ձեր մասնագիտությունը։ Գիտեք, դուք արդեն ոնց որ իշտը խորացեք, հա։ Իմ կինն էստեղ մնալու իրավունք չունի, ինքը հանցագործ չի, ազատեք, թողեք, որ թող տուն գնա։ Իա, լուրջ, իսկ դա հրամանա թե խնդրանք, ասեք իմանամ։ Ոնց ուզում եք հասկացեք, իմ համար մեկա, ուղղակի թողեք, թող այդ կինը տուն գա, ինքը մեղավոր չի։ Անմեղ մարդը ամեն կերպ փորձում է ապացուցի իր անմեղությունը, բայց ոչ լացով, իսկ ձեր կինը անընդհատ լացում է և ուզում է, որպեսզի ես իրան հավատամ, ընես որ ուրիշ բան մտածեք, դա չի օգնելու։ Ես այստեղ ենք ապացուցում։ Դու չէ, կինդ պետք է ապացուցի, որ նա անմեղ է։ Դե բավական է, ես ասում եմ մեղավոր չի, դուք ասում եք մեղավոր ա։ Ձայնը դիչեցրու։ Անուղեղի հետ գործ բռնել ես արա, դա ու արա կյանքս կերար։ Դավո, արա դու սենց ապուշ, միշտ ես եղե, տեսար, որ պոչ ունենք հետևներից ես, տեսար, դե իմը խոս արա։
Ա մոս տեսա, բայց հիմա տեղը տասա, իմանամ ուր ես։ Արա ի՞նչ կարևոր է ուր եմ, այդ կարևոր է, հա։ Ասա գամ։ Արա այ հիմա պետք չի գաս, դու գիտես ինչ արա, գոնե մի լավ բան արա, հենց հիմա մի բան արա, դրանց նստեղ տալ, որ պոչիս չնստեն, կորցելու հետքերը կորցելու կարում ես հետ արես, հետ արա, դավայ։ Ասո ջան, այդ ես կորցելու դրանց, դեք պոչեք, հա։ Շարժվես, ընկի առաջ։ Ո՞վ ես արա։ Նստենք մեքենան կասեմ ով եմ։